Futbol najľúcov lihačili banka, najeleň nerosu šíhet. Roller. Migúce Filadelfia. Vorošetí. Pizza. Kam polorom jasin. Isk oktagortelov a fail promokode, kastanak naver, poker pizza. Կամերայի դեմը չի կարել։ Կամերայի դեմը չի կարել։ Ինձ կամերայի դեմը։ Լավ է, ուրիշ բան չասի։ Սա շուրիշ գործի է։ Esa kpagen. Ay ari ari. Ari len, ari len, ari len. Mester Ozu. Nerede hedi? Պետ ինչա կատարվում ուտե։ Հակարակ, հակարակ, ուզի բայլ։ Կակ ճան, ամյած նայք էլի, որ դուց ստացակ հակարակը նայք ապայն։ Սերախաղը, սիստա, պասով, պաս, կագագը։ Ոչ։
Ներածի վարդան։ Անի լեն գագը կա։ Քելա միտու, մտի մեջտը, հալա մտը լավ։ Էնդի ուստա։ Ապեստեն։ Մայստրո։ Մեջտը նա մայստրո։ Այ։ Գիտեմ նա։ Ակա, ակա։ Ապա, սասի գոլն է, չէ՞։ Պասո, կարջան պասո է ելի մերնեմ կեզ բարձա։ Այդյան իշում ես չէ վախըքեր, իվ այդյան ստեղում է գրանց եմ խուգլումի չտարդ։ Արմում է պաս գագրում։ Սոտո գինա գինա։ Արինեն, արինեն, մայստրո։ Հելացի տչո։ Ah!
Arman, հետևը։ Все, пацаны, все, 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 все,
Բաք զամենա ունեն, կարո ջան։ Վահե գակ։ Մտես եկեք։ Լավ, խաղ եկեք։ Լավ, ապակին։ Հրաչետ մտեք կենտրոն։ Լավ, Հեսյանն է ապակին, արի։ Դե փոքի։ Դե չէ փոքի։ Մենք հարկոտ ենք։ Ես կոմ ձեր։
Gelori falan.
Տենայմ, տենայ, արդյո։ Դա դարաս է։ Դիքը ճիշտ է դրի։ Ոռա, մեկով է։ Մեկով է։ Երբաթ խաղաս հուշային, հա։ Այդյան իրենք շատ են իրար, ուշի մարդին իման մաղա պետի կարին։ Ապեր, հա, մեկով հետ ես։ Մեկով հետ ու պեկված մեկով հետ տաս տես ոնց են նարան։ Սնալը կային։ Դամես մայստրով, դամես գեր, ապրես, ապելես։ Ոչիս, ոչիս, մայստրը, ոչիս, ինգես, իշտա դավո։ Աչը։ Եմ անում անջատելը։ Այս, էր, արո, ռոպե ասա։ Այս, արո, իրեք, չվով, սանին։ Իրեք, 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 Yes,
Damn it!
super ci passa. Bezum. Che? Pace. Давай, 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 Гиранцам, давай. Давай, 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 чипи. Дом вано. Пейтейку. Дом вано. Пейтейку. Ани хэта вице галиса гама, чам. Давай. Давай. Ոչ չի գնում։ Ապե 10-ը լուսի չի ածում։ Ուղի օփը մտնում է։ Ալա Սաշա էլ չես նկարում, հա։ Բայց ժողովը Ասպայն ստեմին ես հելել եմ, որտեղ զամեն էի կանում, ապես թե ավելի շատ են։ Ապես զամեն անում ես, հետ ասա զամեն անում ես, ոչ ես է առամ ես առամ ես, ասենք խաչետիան կարին է կարալավանի, ենք գոգան տրիները, ոչ է առամ աղանում ես, հետ Thank you.
zamen. Ար։ Մի բան մտած ուտելու եք ձեր ուտեշում։ Եթե եթե մի բան մտածեք։ Այկո։ Այկո։ Այստեղը։ Էլի։ Մենք խփեց ոտը ցաված։ Օկեմ։ Ահա։ Դավա մտի դրա։ Հանա բոցոն մտնում հախվել։ Դավա ցած, դավա ցապը տանը, դավա հախվել։ Հետարի։ Դավա, դավա ֆրանկի փեփը։ Դավա հետը։ Ոտը հետը։ Um Moment!
Միան դուսա բանի։ Ու բաժան քովը բան։ Ես ի՞նչ կարա իրա։ Բայն հետ, յատ հետ։ Միան կամի։ Հելա։ Ekite eto. Hay genel. Hey! Abres! Abres! Ramna, maestro. Արթան ջան արի, հեսա մի վնաս տալու ես։ Ոյա դարի բլո։ Սարի զամենալն է։ Աչ, հայտ քիչա։ Ճիշտ է։ Շագետա։ Գագի վայսել է, գագի։ Արտան աշխարհի ամբախտն է։ Գիտո։ Գիտո։ Կպես, կպես իրա։ Հատ դավա էլի։ Մոտ վայ։ Բրցավար զամենա։ Դավա։ Ja! Oh! Ja, du bist passend. Wie mir lang geht. Der Hammer ganz gesehen hat. Lovely. Tiga! Մեծ մարդա գոլ չի արել, տվել տանի։ Աշի տվեք առաջ։ Շարոտին, բա, այստեղ ուզի, առաջ, առաջ, ուզի, առաջ, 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 ուզի, գեն, առաջ, գեն։ Այ, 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 այ